Դեռ 2 տարեկանում երաժշտական գործիքները նրան ավելի էին գրավում, քան խաղալիքները։ Նա ծնվել էր Գյումրիում։ 7 տարեկանում նա արդեն ժամերով ջազ էր լսում, փորձելով հասկանալ մի լեզու, որը խոսում էր առանց բառերի։ Շուտով նրա ընտանիքը տեղափոխվում է Երևան, որտեղ երաժշտությունը ոչ թե մնում է որպես հետաքրքրություն, այլ դառնում է կյանք։ Նա սովորում է, ստեղծագործում և ձևավորում իր յուրահատուկ երաժշտական լեզուն, մինչև որ նրա ձայնը լսում է ֆրանսիացի հայտնի ջազ դաշնակահար Ստեփան Կոչոյանը և նրան հրավիրում Ֆրանսիա։ Այստեղից սկսվում է նրա միջազգային ճանապարհը։ Տիգրան Համասյան։ 2006 թվականին նա հաղթում է աշխարհահռչակ լեգենդ Թելոնիուս Մոնքի անվան միջազգային ջազ մրցույթում, 19 տարեկանում ճանաչվելով աշխարհի լավագույն ջազ երաժիշտներից մեկը։ Մի քանի տարի անց նրա առաջին ալբոմը՝ «Fable»-ը, նվաճում է հեղինակավոր ֆրանսիական Գրեմմի մրցանակը։ Տիգրան Համասյանն իր տաղանդով շարունակում է արժանանալ լայն համակրանքի, գրավել մեծ լսարաններ և հասնել նոր նվաճումների։ Այսօր նա ապրում և համերգներով հանդես է գալիս ԱՄՆ-ում։